Երեկ Իրանի նոր այաթոլլային Մոջթաբա Խամենեիին երդում տալու արարողություններ։ Թեհրանի Էնգլաբ հրապարակում մարդկանց բազմությունը հավաքվել և հավատարմության երդում է տվել նոր գերագույն առաջնորդին։ Զուգահեռ շարունակվում են ռազմական գործողությունները թե հողի վրա, թե դիվանագիտական ճակատում։ Էմանուել Մակրոնը Կիպրոսում հայտարարել է, Ֆրանսիան ցանկանում է Հորմուզի նեղուցում բեռնարկային նավերի և լցանավերի համար ռազմական ուղեկցություն կազմակերպել։ Ֆրանսիան կուղեկցի ինչպես եվրոպական, այնպես էլ ոչ եվրոպական նավերին, հավելել է նախագահը։ Ռուսաստանը բազմիցս զգուշացրել է, որ Մերձավոր Արևելքում վիճակը ապակայունացնելու փորձերը կբարձրացնեն նավթի և գազի գները, հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Հայտարարությունն արվել է այն ֆոնին, երբ Reuters-ը գրեց, Թրամփի վարչակազմը քննարկում է Ռուսաստանի դեմ նավթային ոլորտում պատժամիջոցների հետագա մեղմացման հարցը։ Իրանը գրոհի նոր ալիք է իրականացրել արձակելով գերծանր հրթիռներ։ Թեհրանի նշանակետում է եղել Մերձավոր Արևելքում տեղակայված ամերիկա-իսրայելական առնվազն 5 ռազմաբազա։ Իսրայելն Իրանի հերթական դպրոցին է հարվածել։ Այս անգամ Թիրախում Խոմեյն քաղաքի դպրոցներից մեկն էր։ Վնասվել են նաև մոտակա բնակելի շենքերը։ Լիբանանում իսրայելական հարվածների հետևանքով զոհերի թիվը հասել է 500-ի, տուժել է ավելի քան 1300 մարդ, հայտնել է երկրի առողջապահության նախարարությունը։ ՅՈՒՆԻՍԵՖ-ն էլ հայտնել է, մարտի 2-ից ի վեր իսրայելական հարվածների հետևանքով զոհվել է ավելի քան 80 երեխա, տուժել 254-ը։ Հայտարարվել է, որ Թուրքիայի երկնքում հայտնված բալիստիկ հրթիռը Իրանից է արձակվել։ Հարցը պարզաբանելու համար հեռախոսով զրուցել են Էրդողանն ու Փեզեշքյանը։ Փեզեշքյանը հեռախոսազրույցի ընթացքում հայտարարել է, որ Թուրքիայի տարածքում ընկած հրթիռները չեն պատկանում Իրանին։ Իրանի նախագահն առաջարկել է երկու երկրների միջև համատեղ հետազոտական խումբ ստեղծել Թուրքիայի վրա հրթիռային հարձակման մասին մեղադրանքները հետաքննելու համար։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին էլ հայտարարել է, չնայած ԱՄՆ-ն ու Իսրայելը հարձակվեցին իրենց միջուկային օբյեկտների վրա, բայց չկարողացան ոչնչացնել Իրանի միջուկային ծրագիրը։ Ադրբեջանը մարդասիրական օգնության խմբաքանակ է ուղարկել Իրան։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ այն ներառում է սնունդ, ջուր, դեղորայք։ Պակիստանը 2 շաբաթով փակել է դպրոցները, իսկ կառավարության աշխատանքները տեղափոխվել են առցանց նավթի գների կտրուկ աճի պատճառով, հայտնել է Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆը։ Սեդա Գյուրեղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։